Բարևձեզ, կալա եթերում կարևորի մասինն է տաղավարում այսօր մեր հյուրն է հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանը, բարևձեզ պարոն Աշոտյան, շնորհակալ եմ մեր հրավեր ընդունել։ Փոխադարձ։ Այն որ ստեղծված իրավիճակի պատասխանատվությունը գործող իշխանությունների վրա է, սա անհերքելի հանգամանք է։ Բայց այն որ պատմական այս ծանր ժամանակահատվածում Հայաստանում դատարկ են հրապարակները, քաղաքական միտք չի գեներացվում, քաղաքական դաշտը կարծես ամուլ է, տպավորություն կա որ թե հանրությունը, թե հայ հասարակությունը, թե դիմությունը խորհրդարանական, արտախորհրդարանական, այն տպավորությունը թե հաշտ է ստեղծված իրավիճակի հետ։ Սրա պատասխանատվությունը, որ այսօր դատարկ են Հայաստանի հրապարակները, արդյոք կրում է ընդդիմությունը թե ոչ։ Դուք ասում եք իշխանությունը պատասխանատու է, այո, միանշանակ, բայց իշխանությունը չի ուզում պատասխան տալ, դա երկու տարբեր բան է։ Պատասխանատու ինքնահռչակվելը կամ հորջորջալը կամ ընդունելը քաղաքական տրյուկ է, մանիպուլյացիա, որը կիրառեց Նիկոլը, որովհետև նա չի ուզում պատասխան տալ, նա ազնիվ չի այդ իր գնահատականների մեջ։ Ինչ վերաբերում է ձեր հարցի երկրորդ մասին, ընդդիմությունը ունի իր պատասխանատվությունը ստեղծված իրավիճակում միանշանակ, այն իմաստով, որ չի կարողացել գեներացնել պրոցես, որը կավարտվեր Նիկոլի հրաժարականով կամ հեռացումով և շանս կտար Հայաստանին։ Նիկոլի հեռացումը փրկություն չի Հայաստանի ու Արցախի համար, Նիկոլի հեռացումը փրկության հույս է, փրկության շանս է, որովհետև մենք 2020 թվականի նոյեմբերինից հետո ամեն անգամ ասում ենք գնա, գնա, որովհետև հաջորդ օրը ավելի վատն է լինելու, հաջորդ օրը լինում ավելի վատ, ասում ենք էլի գնա, քանի հնարավոր է փրկել, չի գնում, էլի ավելի վատ, այսպես շարունակվեց մինչև Չարաբաստի կարտահերթ խորհրդանական ընտրությունները, որոնք պետք էին բոլոր գեոպոլիտիկ ուժի կենտրոններին և Նիկոլին, բայց ոչ հայ ժողովրդին, և այսօրվա իրավիճակը ես համաձայն չէ, որ քաղաքական միտք չի գեներացում, քաղաքական մտքի պահանջարկ չկա, հասարակության վրա մեղք բարդելը երևի քաղաքական գործիչների ամենահեշտ տրուկերից մեկն է, ես զերծ կմնամ այդ գայթակությունից, այդ պրիմիտիվությունից և կփորձեմ ինքնարեֆլեքսիայի մեջ տեսնել պրոբլեմատիկան, հները, որոնք գեներացնում են քաղաքական միտք, այսպես կոչված նախկինները, հասել են քաղաքական մի կապիտալի շեմի, որից այն կողմ չի աճում այդ կապիտալը, հա, հները ունեն միտք, ունեն հնարավորություններ, նորերը, որոնք իբր թե վարկաբեկված չեն կամ եսիմիշտ չեն, չեն կարողանում գեներացնել պրոցես, երբ որ ընդդիմությանն ասում էին գնացեք դիտխոսային ընդդիմություն կոչվածը, թեպետ դա էլ է արդեն հին տերմին, որովհետև ինչ դիտխոս, փլատակների վրա ինչ դիտխոս, Հայաստանում չկա իշխանություն, որ լինի ընդդիմություն, ընդդիմություն լինում է այն ժամանակ, երբ որ կա իշխանություն, Հայաստանում չկա իշխանություն, հետևաբար չկա ընդդիմություն, Հայաստանում չկա իշխանություն, որովհետև Հայաստանը սուվերեն պետություն չէ, որովհետև Հայաստանը չունի հստակ տարածք, Հայաստանը չունի հստակ բնակչություն, Հայաստանը չունի պետական ինստիտուտներ աշխատող, որոնք կկայացնեն որոշումներ, որոնք կտարածվեն այդ տարածքի ու այդ ժողովրդի վրա, չունենք մենք այդպիսի սխեմա, հետևաբար ինչ որ դուք ասում եք շատ դասական քաղաքագիտություն է, մենք ապրում ենք աննորմալ քաղաքագիտական իրավիճակում, սա նորմալ չէ, նորմալ երկրում նոյեմբերի 9-ից հետո այդ իշխանությունը, որը բերեց տվյալ աղետը, վաղուց կհեռանար, էլի կարող է մասնակցել ընտրություններին, բայց ոչ Նիկոլի դեմքով, բնականաբար իշխանության այլևս չէր լինի, որովհետև ընտրությունը ինքը չէր կազմակերպել։ Փաշինյանը կպատասխանի սրան և պատասխանեց, ասում ես հո ամեն շաբաթ չեմ կարող հրաժարական տալ։ Մենք բոլորը շատ լավ հասկանում ենք, որ դա այդ հրաժարականը ոչ թե խղճի խայթի, քաղաքական պատասխանատվության, մեղքը ընդունելու արտահայտում էր, այդ հրաժարականները տեխնիկական գեղցի շուստրություններ էին, 18 թվականի հրաժարականից նա խոսեց, այդտեղ էլ էր գեղցի շուստրություն, որովհետև ընտրությունները պետք է կայանային մեկ տարի հետո, հա, ոչ թե այդպես ափալ-թափալ ազգային ժողովի պարանոցը բռնելով, խեղտելով մեզ ֆիզիկական բռնությունից մինչև այլ բաներ սպառնալով և այլն, իսկ 21 թվականի հրաժարականը նորից կրկնեմ նույնպես այն տրյուկներ, որը Նիկոլը կիրառեց, Բորիս Ջոնսոնը աչքիս լույսը չի, բայց երբ որ նա հրաժարական տվեց
Մեծ Բրիտանիայի վարչապետի պաշտոնից սեքսուալական սկանդալի պատճառով նա չդրեց իր թեկնածությունը նորից, հա, ու այդպեսի Ավստրիայի կանցլերը Կուրցը նախկինա, որ հրաժարական տվեց մի փոքր կոռուպցիոն մեղադրանքի պատճառով, նա չդրեց իր թեկնածությունը նորից։ Ասում է, ես հո դուրս չեմ գալու փողոց, ասեմ, Նիկոլ Փաշինյանը վստահություն ունի, Նիկոլ Փաշինյանը կատարյալ է իր անբարոյականության մեջ, նա անթերի անբարոյական է, անթերի է, որովհետև չունի որևէ կարմիր գիծ, չունի որևէ զսպող մեխանիզմ, կարող է ասել մի բան, վաղը դա դեմ տակ իրան, նա ֆրա ամենավերջում ասի դե լավ սխալվել են, հանգամանքներ են փոխվել, իրավիճակը փոխվել, կան նա լպրծուն լորձանման քաղաքական գործի չէ, եթե ողնաշար չկա, ինչ կան ուզում է սեղմի, չի կոտրվում, ամյոբայի նման, կարող մեդուզայի նման, կարող տարովի, այդ իր կտորներից նորից աճի։ Այսինքն այս տեսակետից մենք դասական քաղաքագիտական վիճակում չենք։ Այո, սա նոնսենս է, ինձ բոլորը հարցնում են։ Իհարկե խորքում ինչ կանալ հասարակությանը ձեռք չտանք, մեկական հանրային ճգնաժամի խնդիրը, կա ժողովրդի հասարակության պասիոնարության խնդիրը, հա, հետ պատերազմյան շոկից մենք անցանք մեկ այլ շոկի, հա, որի անունը կարանք դնենք տենց հայ գրականական, ինչ որ լինում է, թող որ լինի միանգամից, այսպիսի տպավորություն ունեմ ես, այն ցակ ու ցրիվ քաղաքական խմբերը, հասարակական գործիչները, ԶԼՄ-ները երբեմն այո ձայն բարբարով անապատի են հիշեցնում, բայց դա էլ է պետք անել, որովհետև շանսը դա է, ես չեմ ասում, որ շանսը իմ հարցազրույցներն են կամ ուղիղ եթերներ են կամ ձեր քաղաքացիական տեսակետներ, չէ, բայց այդ կաթիլ կարող է կայծ տա, որովհետև մեր հույսը այդ կայծն է այլևս։ Տեսեք, մի պա այսպես հարց ձևակերպեցի, որ հասարակությունը ընդդիմության սխալներն այնքան շատ էին, որ հասարակությունը պատրաստ է անգամ կորցնել այսպես Հայաստանը, Հայաստանի պետականությունը, Արցախը, բայց շանս չտալ ընդդիմությանը, հետո հասկացա, որ սխալ է նման ձևակերպում, որովհետև այնուամենայնիվ ընդդիմությանը շանս տվեց հասարակությունը, քիչ չէին քվեները, որ ստացավ ընդդիմությունը պատերազմից անմիջապես հետո, բայց այնուամենայնիվ այդ քվեներն էլ մսխվեցին։ Քվեները կապ չունեն, գիտեք, եթե ես շնորհակալություն եմ հայտնում կոնկրետ ինձ կուսակցության տված քվեների համար, բայց եթե քվեները չեն ձևավորել եւ չեն կարող ձևավորել հսկիչ փաթեթ, այն է հնարավորություն ընդդիմադիր ուժերի միախմբամբ ձևավորել կառավարություն, Նիկոլ Իսխելել իշխանություն, այդ քվեները բավարար չէին, հիասթափվեց ընտրազանգված ընդդիմության ընթացքի մեջ, ինձ մի բան էլ հիմա դուր չի գալիս, քանի այսպես ինձ ինքնակնադատական ֆսիխոանալիզ են կանում, ընդդիմության ներսում պարբերաբար ծագում են անհարթություններ, մեղմասած, գզվրտոսներ, որոնք դրսևորվում են ցածր կամ միջին օղակներում, բայց որոնք հետևանք են հետևյալ պրոբլեմի, զուգահեռ էլի կենցաղից բերեմ, երբ որ ընտանիքում պրոբլեմը առաջանում, մեծագայթակությունը իրար ուտելը, մեր աղջկա վրա խոսատաղեն, հոր հետ կգզվրտվի, ընտանեկան պրոբլեմը առաջացել է, որովհետև ընտանիքը պրոբլեմ ունի, ընդդիմությունը պրոբլեմ ունի այսօր, չի կարողանում, ճղում է, հասկանում է իրավիճակը, իր տեղը չի գտնում, տվայտվում է, բայց չի կարող Նիկոլին հեռացնի, եւ այդտեղ առաջանում է բացասական էներգիա ու գայթակություն իրար ուտելու, իմ գոչը իմ ընդդիմադիր գործընկերներին, բոլոր անկախ իրենց քաղաքական պատկանելությունից, աֆիլիացիայից եւ այլն, դադարեք իրար ուտել, հատկապես դադարեք հանրապետականին կպնել, հերիք է, 18 թվականի Նիկոլ այնքան է մեզ կպել, որ էլ ոչ մի բան մեզ համար վախենալու չի, մենք անցել ենք այդ սաղ դագաղներ, անեցքներ, քֆուրներ, քրեական գործեր, հերիքա մի կպեք, հեռու խաղացեք, կամ եկեք, կամ հեռու խաղացեք, կամ եկեք, ի՞նչ ձեր գործին կա, այո, այո, կամ հեռու խաղացեք, կամ եկեք շարունակենք միասին խաղալ, անկախ իրենց կարգավիճակից, նորից եմ կրկնում, խորհրդարանական որոշ գործիչների բաները կլինեն, արտախորհրդական, խորհրդարանական, ոչ միայն հանրապետականին, դաշնակցանն են թիրախավորում, ունի դուրս մնացեք այդ խաղից, լավն եք, արեք, ոչ ոք ձեզ չի խանդ, դուք ասացիք դատարկեն, դատարկեն, եթե դուք կարծում եք, որ դիտխոսային ընդդիմությունը շատ վատ բառ է, խորհրդարանական ընդդիմությունը դևի նման նստելա ջրի աղբյուրի վրա ու ձեզ չի թողում, չէ,
Դեվ չկա այդ ընդիմադիր դաշտում, աղբյուրն էլ բաց է, գնացեք։ Սա չեմ ասում մեզանից պատասխանատվությունը, գցելու ուրիշի գրպանը բացարձակ, այդ Նիկոլն է սիրում անել, հա, պարբերաբար, օրինակ իր վերջի ասուլիսում, դա մաստեր կլաս էր պարզապես, հա, տենց խայտա, օրինակ, ինչ ասում։ Ասում եմ, ես ամեն ինչ անելու եմ, որ Բաքուն Ստեփանակերտի այդ բանակցի Արցախի ժողովուրդը այսօր էլ ասել։ Հիմա ձեզ կրկնում եմ մի բան, որը ես ասել եմ մի քանի շաբաթ առաջ, պնդել եմ, իրենք չեն հերքել, խնդրում եմ ձեզ, որպես լրատվամիջոց, դիմել ԱԳՆ-ը։ Ասեք, Աշոտյանն ասում է, որ կա բրյուսելյան կարգավորման տարբերակ, որտեղ բառացի գրված է, որ Բաքու Ստեփանակերտ երկխոսությունը պետք է տեղի ունենա Ադրբեջանի սահմանադրության շրջանակներում։ Կնիկոլը ինչ ասում, նա ֆրցնում է, խափում է, էշի տեղա դրեմ ես, ինչ ասում, ասում է, ես ամեն ինչ կանեմ Ստեփանակերտը Բաքվի այդ բանակցի, բայց չի ասում, որ ինքը համաձայնություն է տալիս մի բանի, որտեղ ի սկզբանե Ստեփանակերտը Բաքվի տակ է, Բաքվի մեջ է։ Նաև երկրորդ հանգամանք, այսօր Զախարովան էլ դա ասաց արդեն, հա, որ ինչքան վատ մարդ պետք է լինել, բողք այսպես ասած, հա, ռիդիսկը ռուսերեն, որ հենց ասես ես ռուսական կարգավորման տարբերակին համաձայն եմ, որով Արցախի հարցը հետաձգվում է, ու միաժամանակ ասես, որ ես արևմտյան տարբերակին եմ համաձայն, որով այդ հարցը լուծվում է Ադրբեջանի կազմում ի սկզբանե։ Եթե դու բնակարան ես վաճառում ու գնորդին ասում ես, ես 100,000-ով եմ համաձայն, 60,000-ով եմ համաձայն, այդ գնորդը քեզ ինչ գինը առաջարկելու, 60, չէ՞, որտեղ դու 60-ին արդեն ասել ես, որ համաձայն ես, սա տարական շուստր, սա տգիտություն չի այլ։ Նա ասում է, որ չկա որևէ երկիր կամ միջազգային հանրություն, այսպես հավաքական Լեռնային Ղարաբաղը ընկալում է որպես Ադրբեջանի մաս, և մենք պարզապես պատրանքներ ենք ունեցել, ինչի՞։ Նա կատարյալ ստախոս է, նորից կրկնեմ, որովհետև Արցախյան կոնֆլիկտը մշտապես տարբերվել է բոլոր մնացած կոնֆլիկտներից, Հարավային Օսիա, Մեզնեստր, Աբխազիա եւ այլն, որովհետև կարգավորման սկզբունքներից մեկը միջազգայինորեն երաշխավորված ու ճանաչված ինքնորոշման իրավունքն է եղել։ Եթե Ադրբեջանից դուրս ճանաչվեր Արցախ, Արցախյան հարցը լուծված կլներ։ Բայց Ադրբեջանի ներսում էլ չի ճանաչվել, որովհետև տրվել են կարգավորման բանալի, որով Արցախը կարար վերահաստատել իր Ադրբեջանից դուրս լինելու հանգամանքը։ Ինքն ինքը օգտվում այն առիթից, որ մարդիկ այդքան խորամուխ չեն լինում, թե նա ինչա խոսում։ Սա սուտ է, չէ, սա կատարյալ սուտ է, որովհետև ինքը ինչ էր ասում ասուլիսին, մի բան, որը վրիպեց ուշադրությունը շատ տարի, ասում է, մենք տեսանք ձևական բանակցությունները ինչի են բերել, ֆիքսել եք դա, ասեց, մենք տեսանք, ժողովրդն այդպես բան ասել, թե ձևական բանակցությունը ինչի են բերել։ Հիմա հիշացնեմ Սերժ Սարգսյանի հրապարակած ձայնագրությունը, նա ինչ էր ասում, Նիկոլ Փաշինյանը այդ ձայնագրությամբ ասում էր, ես բանակցություններում ինձ գժի տեղ եմ դնում, այսինքն նա ասում է մի կողմից, որ ձևական բանակցությունները վատ են, մյուս կողմից խոստովանել է, որ ինքն է դա արել, այսինքն ես որ կպցնում եք իրար, որ ինքը ամբողջ բանակցային պրոցեսում 18-ից հետո իրան դրել է գժի տեղ ու բերել է այս պատերազմը, որ ասում է, խի են ինձ մեղադրում, հենց դրա համար։ Այդ էլ շատ ապուշ, այդ էլ է շատ ապուշ մեղադրանք, չկա որևէ նման կոնֆլիկտ, որը լուծվել է 21-րդ դարում, 20-րդի վերջում, 20-րդ դարում, չկա այդպես կոնֆլիկտ, ոչ մի նորմալ հրյա, չի կարա ֆրա հրյա որևէ վարչապետի, ասի լուծի արաբա-իսրայելական կոնֆլիկտը, դա մշտապես գնացող կոնֆլիկտ է, հազարամյակները դնում են մի կողմ, այս վերջի տասնյակներն եմ ասում, տասնյակ տարիները, որտեղ է որ կոնֆլիկտն է լուծվել, Բոսնիան էր լուծվել, ՆԱՏՕ-ն մտածում էր, որ Բոսնիան լուծվել է, բայց մենք տեսանք, որ Բոսնիայի, անգամ Բոսնիայի պարագայում, որտեղ ՆԱՏՕ-ով բերին դմփնցրին, արևմուտքով փողը սրսկեցին, պարտադրեցին, կզծրին, մարդիկ համաձայն չեն, սերբերը համաձայն չեն, չի լուծվել այդ կոնֆլիկտը, Կոսովն է լուծվել, որ մի, այսինքն ինչ անշում, ինչ անշում հոգնել ազգային շահից, ինչ անշում լուծեիք այդ պրոբլեմը, այդ պրոբլեմի լուծումը նորմալ իշխանություններ և ուժեղ պետություն ունենալով այդ պրոբլեմը պրո-ադրբեջանական լուծումները կանխելն էր, և մենք այդպես էինք վարվում, նորից կրկնեմ, կա գետ մեկ կոնֆլիկտ, որը լուծվել է նմանապես,
ինչ մեզ դրել ավելի հիմար ժողովրդի տեղ, քան հրեաներն է, հրեա որևէ անդիմության կամ մտքով կանցնի հելնի վարչապետին, ասի դե լույս է իր այդ խնդիրը, պտտխմարություն չի։ Ասում եմ, որն է իմ սխալը, թույլ տվեք մեջ բերեմ, այսինքն ասում եմ, որն է ճիշտ ձևակերպումը, սա երբ որ հարցում էին պատերազմից խուսափելու հարցադրման ի պատասխան ասում, որ շրջանները հանձնվեին, Հայաստանն ընդուներ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի անորոշությունը եւ դե ֆակտո արձանագրվել որպես Ադրբեջանի մաս հարցադրումը, անբարոյական է, չէ՞ նա։ Կդնեք ես ին վիդեոյի մեջ իրա 2020 թվականի հունվարի 20-ին կապանում տված ասուլիսից այդ հատվածը, խնդրում եմ դրեք, կամ լինք դրեք, թե մարդիկ կտեսնեն տենա։ Ինքը այդ ժամանակ հեգնում է, ասում է, «Էսա Սերժ Սարգսյանի թողար ժառանգությունը, ինքը իրա բերնով կարտոմա, լրիվ ուրիշ բան, որին պետք էր համաձայնել, քանան ինչ որ դուք հիմա ասացիք»։ Այսինքն 5 շրջանները վերադարձվում էին, այսպես կոչված, դրվում էր խաղաղապահ միջազգային կոնտինգենտ, Քելբաջարն ու Լաչինը մնում էին հայկական վերահսկողության ներքո, միջև Արցախի կարգավիճակի վերջնական հստակեցումը պարտադիր իրավական ուժ ունեցող, որևէ սահմանափակում չունեցող հանրաքվեով, իսկ միջև այդ Արցախը ստանում էր միջանկյալ կարգավիճակ, որի մասին խոսել է Ռուսաստանի արգոս նախարարությունը 44-րդ պատերազմից հետո, որի մասին խոսել է հենց նույն Նիկոլը, կարդացել է։ Ամբողջ խնդիրն այն է, որ Ադրբեջանի ախորժակը այդպիսով չէր բավարարվի, այսինքն ինքը ակնարկում է, որ ինչպես այն ժամանակ, մենք դուս ենք գալիս, մենք հենվում ենք այն բանի վրա, որ Հայաստանը պետք է ունենար իշխանություն, որը պետք է բավարարեր Ադրբեջանի ախորժակը, այդ Նիկոլն է անում, նա դիտավորյալ է դա արել, որ ասում եք, ինչում են ինձ մեղադրում, ձեզ քիչ առաջ ասացի, ինքը խոստովանում է, որ ձևական բանակցությունները բերեցին այս մեծ արհավիրքի, միջև էլ ասել է, որ ինքը այդ բանակցությունները իրան գժի տեղ է դնում, ինքը մեզանից, օրինակ այդ ասուլիսին չհնչեց, լրագրողներ կան, շատ լավ հարցեր տվեցին, լրագրողներ կային, ամոթա լրագրող կոչել է, այդ պրոիշխանական սպասարկումների մասին է խոսքը, բայց մի երկու կարևոր հարց չհնչեց, ես շատ կուզեմ այդ հարցերի պատճառը, Նիկոլի պատասխանը հստակ չի լինում երբեք, բայց մենք լիքը կջոգեինք։ Հարց համար առաջին, ճիշտ է, որ Մակրոնը ձեզ զգուշացրել է, որ հապկից դուրս չգաք, գնաց տենց ինֆորմացիա չհերքվեց, պետք է դրան հարցնել։ Եվ երկրորդը, 2020 թվականի ապրիլին Ռուսաստանի արգոս նախարար Լավրովը բացահայտեց մի բան, որը դու Նիկոլ մեզանից թաքցնում էիր, որ քեզ դեռևս 19 թվականի ապրիլին տարվել է կարգավորման նոր առաջարկներ։ Այդ առաջարկները ոչ մեկս չենք տեսել, ոչ մեկս, հրապարակի այդ փաստաթուղթը, ոնց է գնացել, չէ՞ ասում եք, հրապարակեք 19 թվականի ապրիլին Մինսկի խմբի համանախագահների անունից ձեզ տված փաստաթուղթը, ես վստահ եմ, որ այդ փաստաթուղթը այսօրվա համեմատ, այս արհավիրքի համեմատ, այդ դեմ է լինելու, այդ դեմ, ոչ թե գիշերային ակումբի, այլ դրախտի իմաստով, այդ երկու հարցը պետք է տալ։ Եվ Նիկոլ Փաշինյանի համար ջանքերը մաքրել իր ճակատից Դավաճանի խարանը, Մարդասպանի խարանը, կապիտուլանտի խարանը չի ստացվելու։ Այս դարում թվային հետ հասկացություն կա, digital imprint, այդ բոլոր հարցազրույցներն են, նախկինում տված խոստումներն են, ձայնագրությունը չես կարող ֆորցնել, մարդիկ ապուշ չեն, մարդիկ ապուշ չեն, կարող է խառնեն, հոգնել են քաղաքականությունից եսին, բայց ապուշ չեն, մեջները կան լիքը մարդ, որ այդ սախ հիշում է, մեկը համեստս է, ես այդ սախ հիշում եմ, համադրում եմ, հիշացնում եմ, դնում եմ դեմը, դեմները, այսինքն արցախյան հիմնախնդրով հիմա հիմնվել Ալմատի դեկլարացիայի վրա, այսօր Զախարովան, որ դա ասել է, կներեք անհամեստության համար, ես 21 թվականի մարտին, երբ որ Արարատ Միրզոյան առաջին անգամ հղում արեց այդ փաստաթղթի վրա որպես հայ-ադրբեջանական կարգավորման հնարավոր հենք, ես ասացի ես ինչա լինելու, մարտ ամսից ասել եմ ինչա լինելու, Ալմատիի հռչակագիրը գերագույն խորհուրդը վավերացրել է, վերապահումներով 100 անգամ ասվել է, վերապահումը վերաբերում Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքին, նույն Ալմատայի հարչակագրում կա ինքնորոշման իրավունքի կտոր, լիքը բան կա ստեղ, ուսերանք իբր չլսելու էին տալի, չէ։
Բանաշության, տեսեք, երբ որ ասում է, որ Արցախը միջազգային հանրությունը, բոլոր երկրները Արցախը համարում են Ադրբեջանի մաս, սա զուգահեռենք ստեղծված իրավիճակ է։ Փաստացի մեկ ամիս ճանապարհը փակ է, հումանիտար լրջագույն ճգնաժամի առաջ է կանգնած աշխարհը, Արցախը, բայց աշխարհը լուր է, կրկին են տպավորությունը, թե շահերի համընկնում կա։ Այսինքն մի կողմից Ռուսաստանը, մյուս կողմից Արևմուտք, Եվրոպա եւ այլն, այսինքն եթե ինչ-որ միտեղ շահերի բախում լիներ, օրինակ, Արևմուտքը կամ Եվրոպան կփորձեի վերցնել այս խաղաթուղթը ու խաղալ, ասել տես դու չես կարող հարցել ուզել Միջև 18 թվականի բանակցային ողջ գործընթացի տրամաբանությունը եղել է այն, առնվազն մեր վարած 10 տարիների, այսինքն 2007-ի մադրիդ, որ Արցախի ժողովուրդը ունի ինքնորոշման իրավունք, հետևաբար Ադրբեջանի մաս կազմելու, այսպես ասած, հեռանկարը ընդամենը հանրաքվեի, պոտենցիալ հանրաքվեի տեսական հարց կարող լինի, բայց դա աբսուրդ է, չէ՞, մենք հասկանում ենք, տենց հարց չէր կարա դրվել։ Գնդա ֆիքսեցինք։ Միջև 20 թվականը նույնպես եռանախագահները պարբերաբար ֆիքսում էին կարգավորման սկզբունքների մասին։ Անգամ 21 թվականի ապրիլին, արդեն պատերազմից հետո, ելի Կամինսկի խմբի ամանախագահների համատեղ հայտարարություն, որ ասում է, որ խնդիրը պետք է կարգավորվի կողմերին հայտնի հիմնարար սկզբունքների եւ տարերի հիման վրա, որից մեկը ինքնորոշման իրանք։ Դաժե պատերազմից հետո կար ինքնորոշման իրավունքը, Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը պաշտպանելու, պահելու միջազգային հնարավորություն։ Անգամ Եվրոմիության պաշտոնական տեսակետն էր այդպիսին, որը հրապարակվել է 2020 թվականի դեկտեմբերին։ Լավ, խորհրդարանական ընտրություններից հետո, սա խորհրդարանական ընտրությունը Նիկոլը նորից խափեց այս ազգիս։ Խափեց։ Ինչ ասեք, խոստացավ, հիմա դեմը դնում են, փախնում է, չէ՞։ Դեօկուպացիա, ինքնորոշման իրավունք, բացառապես Մինսկի խումբ խափեց լոլոները կարդաց, վերցրեց ընդդիմության օրակարգը, ասաց ես դա կանեմ, հա, ես դա կանեմ, կառավարության ծրագրով հաստատեց ու սկսեց անել 180 աստիճանով տարբերվող գործընթաց։ Ասացս ինչ է, 44-օրյա պատերազմի խայտառակ ելքը անգամ չէր սպանել Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի միջազգային երաշխավորումը որպես կարգավորման հիմք, չէր սպանել։ Ես դա ապացուցում եմ փաստաթղթերով։ Իսկ հիմա աշխարհը հաշտեն մտքի հետ, որ Արցախը արդեն Ադրբեջանի կազմում դիտարկում։ Տեսեք, հիմա բոլորը դուրս են գալիս այն իրավիճակից, որը կա, այսպես ասած, փաստացի, ռեալ պոլիտիկ։ Փաստացի մենք ունենք իշխանություն, այսինքն Հայաստանը ներկայացնում է մարդ, որը ծախում է, ոչ միայն Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, դա արդեն ծախ է պրծել է։ Դա ծախ է պրծել է Ալմատայով եւ այլն եւ այլն։ Նա հիմա Հայաստանի պետականության, հայ ժողովրդի պետությունն ունենալու իրավունքն է ծախում։ Աշխարը համընկնում է շահերը, բացարձակ տակից ոնց կայֆոտ խաղա գնում, եթե դա մեզ չվերաբերվեր, եթե դա իմ մաշկի ցավը, իմ նervը, իմ պրոբլեմը չլներ, ես ինձ հաճույքով քաղաքագիտական վերլուծություններ հոդվածներ կգրեի, օրինակ այն մասին, թե ինչ սիրուն է ամերիկյան կողմը իր ՀՀԿ-ում իր դեսպանի շուրթերով կամ երեք ամերիկյան Հելսինկյան ասոցիացիայի հայտարարությամբ գցում Լաչինի միջանցքի խնդիրը Ադրբեջանի եւ Ռուսաստանի ջեբը։ Ինչ անում Արևմուտքը, շատ պարզ բան, Արևմուտքը այս իրավիճակում Ադրբեջանին չի պատժելու, որովհետեւ Ադրբեջանից կախվածությունը մեծ է, Ադրբեջանի գեոպոլիտիկ կշիռը մեծացել է Նիկոլի պատճառով, շատ պարզ օրինակ։ Առաջ մենք ունեինք հայ-իրանական սահման 130 կիլոմետր երկարությամբ, հիմա 30։ Առաջ մեր ամենանեղ տեղը, հայերի ապրելու ամենանեղ տեղը Սյունիքը չէր։ Եթե նայեք քարտեզի վրա, վերտիկալ գիծներ, ոչ թե S գիծներ։ Չի պատժում նաև Ռուսաստանը։ Ոչ մեկ չի պատժելու, եթե մենք չունենք այդ ղեկավարությունը, որը մոբիլիզացնի հայ ժողովրդի ենա, քեզ կարան օգնեն, եթե դու ուզում ես վեր կենաս, եթե դու վեր ընգած ես, եթե կներես իմ վրա օրին, եթե ես վեր ընգած եմ, ինձ ինչ կանել ձեր մեկնեք, ես մեկը ընգնելու եմ, ես չեմ ուզում կանգնել։ Կարելի է օգնել կանգնել նրան, ով ուզում է կանգնել։ Մենք որպես պետություն ներկայացված ենք մի մարդով, որին դզում է այդ չորքոտանի վիճակը, որը մեզ կցել է այդ վիճակի մեջ։ Արևմուտքը մի բան ամենականում օգտագործում է ռուսական
կողմի մեր ակնկալիքներից շատ ավելի պակաս վճռականությունը կամքը եւ հնարավորությունները հանգուցալուցելու այս խնդիրը Հայաստանում հակառուսական տրամադրություններ ստեղծելու համար արևմուտքին Հայաստանը պետք չի արևմուտքին պետք է որ այստեղ Ռուսաստանը չլինի եւ այստեղ գալիս է շատ դրամաբանական հարց որ բոլորը հասկանում են լավ Ռուսաստանը գնաց ումով է լցվելու այս տարածքը գեոպոլիտիկ ինչ որ մեկով պետք է լցվի չկա տենց տարածք քարտեզի վրա որ կողքի ռեգիոնալ առնվազն պետությունները չուզենան լցնել Իրանը չի լցնելու, Իրան չունի տենց նկարտումներ կան լավատեսներ, ովքեր պնդում են, որ երբ Ռուսաստանը հեռանա, արևմուտքը ձեռք կմեկնի, արևմուտքը կառնի իր հովանուտակ, ընդ որում բավականին դա կամ տգետ են այդ մարդիկ, կամ շպիոն, կամ շպիոն, մենք արևմուտքին պետք ենք, որ այնքանով, որքանով այստեղ չպիտի լինի Ռուսաստանը, այսքան բան Անկամ Նիկոլին, որին Բրյուսելում տեն շոյում էին, ասում էին Պուպուշ Բալա, լավ տղա, միասին եւ այլն, ինչ են արել։ Այդ ժողովրդավարություն, որ թնդսնում էին։ Դա միակ բանը, տեղը, որ դա կարելի էր ծախել որպես առավելություն, դա արևմուտքն է։ Դա ռուսական, չինական, իրանական, արտաքին քաղաքական գործիքակազմի մեջ դեմոկրատիան չկա։ Չկա։ Բրյուսելը դա առնում է։ Այդ ժողովրդավարությունը առել է 44 օրյայի ժամանակ առել, հիմա է առնում, որևէ տեղ տեսել եք, որ եվրոպական որևէ բարձրաստիճան պաշտոնյա կամ ամերիկյան ասի, որ պաշտոնական տեսակետ ասի, ասի, որ Ադրբեջանը ավտոկրատիա է, իսկ Հայաստանը ժողովրդավարություն, չի լինելու տենց բան։ Այդ հեքիաթները այդ լապշան կախել են մեր ականջներին, Նիկոլն է կախել, չէ՞, միջև պատերազմ է կախել, դա իր ելույթը կա, չէ՞, որ դեսպաններին հավաքել էր Հայաստանի դեսպաններին արտերկրներում աշխատող ու ասում էր այլևս ժողովրդավարությունն է Հայաստանի արտաքին քաղաքականության այցեքարտը դա իր բարերն է ոչ Արցախի խնդիրը ոչ ցեղասպանության միջազգային ճանաչումը ոչ ազգային շահերը ժողովրդավարությունն է ինչ ստացանք մենք դրա դիմաց մեզ որևէ մեկը ասելա հլը տեսեք լռում եմ դիցուք Հայաստանում բաստիոնա ժողովրդավարության Օազիսա եսին ինչ ուզում եք ասեք դիցուկ մոռանանք քրեական գործերը դա պնդումներ դաշնակցանը նկատմամբ բերեկվա սա մոռանում ենք դիցուկ այո ես էլ հելնեմ ուրա պետք Բրյուսելում գնամ ասեմ դեմոկրատիա Հայաստանում ճիշտ են անում որ իմ ընկերների կամ իմ հանդեպ շինցու քրեական գործերը իմանամ դրանից հետո է դեմոկրատին դառնալու է մեր բեսպիլոտնիկը մեր սմերչը, մեր բուկը, մեր ավիացիան, մեր գիշերային տեսողության շարք, առնվազն վրաններ, որտեղ մեր զինվորները կարան քնեն ոչ թե ցելոֆան, ասեմ դա։ Բայց գիտենք, չէ՞, որ դա չի ազդելու։ Եվրոմիությունը Ադրբեջանի հետ վերջերս կնքեց 2 միլիարդ եվրոյի նոր գործարք։ Նոր գործարք։ Ու այդպես է լինելու։ Արևմուտքին մենք պետք ենք այնքանով որքանով, այստեղ չպետք է լինի Ռուսաստանը։ Պարզ։ Արցախում ինչ։ Հետևաբար Թուրքիան է լինելու, հա, սա պարզ բան է։ Թուրքիան է լինելու Ռուսաստանի հնարավոր դուրս գալուց հետո վակում լցնողը։ Ու պրիտոմ այստեղ շատ հետաքրքիր խաղ են իրանք խաղում, Նիկոլն էլ այդ խաղը խաղում է, այդ տանգով տրայում են անում, հա։ Ոմանք ասում են Ալիև Փաշինյանը խաղում չտիրի ռուկիա, Սաբաչի վալսի նման։ Հիմա իրանք տանգով տրայում են անում, Էրդողան կա։ Թուրքիան եւ Ադրբեջանը բաժանել են դերերը։ Մեկը բարի ոստիկանն է, Կրոզապիրի ոսկեքա բացում, մեծավարի է, մյուսը չարն ասում է, ես էլ կտանեմ, ես էլ կտպեմ քեզ եւ այլն, հա։ Ու Հայաստանի դեմս Նիկոլի ընկել է այդ ռազվոդի տակ, լոխի նման կներեք, բացատրում են, որ մարդիկ ավելի լավ հասկանան, Էրդողանը բարի ոստիկանն է, Ալիևը չար, Ալիևը ասում է ես կհարցակվեմ, եթե դուք բան չանեք, որտեղ պետք է իմ Էրդողան ասում է մենք պետք է լուծենք, տեսեք բացել են բան։ Ու Նիկոլը արանքներում է, իր հույսը է նա, որ ինքը Ալիևի ախորժակը կարա բավարարի Էրդողանին խնդրելով։ Դա առաջի դեպքը չի, որ մենք դրա ականատեսը լինում ենք։ Դուք տեսաք նույն ցեղասպանությունների կանխարգելման ֆորումի ժամանակ իր ռևերանսները Թուրքիայի հասցեին։ Եվ իր մեղադրանք Ադրբեջանի հասցեին, հա։ Այնինքն Նիկոլը այդ երանկյան մի մասը,
տանգով տրայոմի, որտեղ Թուրքիայի դերը գնալով իրանք դիտավորյալ մեծացնելու են։ Մեծ պատասխանատվությունը դրվեց Արցախի վրա, ասում եմ մենք պետք է զբաղվենք Հայաստանի հարցերով, Լեռնային Ղարաբաղը իր հարցերով պիտի զբաղվի, Արցախից եղավ արձագանք, երեկ Ռուբեն Վարդանյանը հայտարարեց, որ Հայաստանի ու Ադրբեջանի ղեկավարների ելույթները հաստատեցին, որ Արցախի համար միակ հնարավոր ընտրությունը պայքարն է, ինչ կարող է անել Արցախը։ Կրկին չհանձնվել, որովհետև նախ ես ներողություն եմ խնդրում Արցախա հայերից, իմ քույրերից, եղբայրներից, որ չեն կարում իրենց այս պահին ավելի շատ օգնենք, քան բարոյական կամ տեղեկատվություն։ Ես ներողություն եմ խնդրում, որ չեն կարողացել Նիկոլից պրծանել։ Ես ներողություն եմ խնդրում որպես հայ, որպես քաղաքական գործիչ, որպես քաղաքացի, որտեղ դա իմ մեղքի բաժինն էլ է, որ ես չեմ կարողացել ամեն ինչ անել, որ Նիկոլը չլինի և չշահունակի քանդել։ Նիկոլը ինչ էր ասում, այսօր ասում է, կոչ եմ անում Ստեփանակերտին զուսպ լինել, որտեղ սադրանքներ չլինեն, չսադրենք, պարզ հասկանալ միտքը ասուլիսին, չսադրենք, չէ, Ադրբեջանը սպասում է սադրանքներ, որ հիմա հարց են տալիս 21 թվականի սեպտեմբերի 13-14 ռազմական գործողություններ, օկուպացիա, տասնյակ քառակուսի կիլոմետրեր, 260 զոհ մոտավորապես, Հայաստանը սադրել էր Ադրբեջանին, եթե հա Նիկոլը պատասխանատու է այդ զոհերի և կորուստների համար, եթե չէ, նշանքում Ադրբեջանի կներեք տանձի ինչի, բացարձակ, ֆեյխուայի ինչի, սադրանքները, ձեզ պատարմ օրինակ եմ բերում, չէ, սեպտեմբերի 13-14, Նիկոլ, դու սադրել էիր Ալիևին, սադրել էիր, ուրեմն դու հազարապատիկ սրիկա ես, ես բոլոր նոր կորուստների համար, իսկ սադրել էր ինչով, կարար սադրել, բաներ խոստանա, բանավոր չանի, ու իրանից փորձեն ստանալ, դե մենք չգիտենք ինքը ինչ էր խոստացը, ես վստահ եմ, որ կա չերևացող փաթեթ խոստումների, ես լիքը բան գիտեմ, լիքը բան չգիտեմ այդ խոստումներից, բայց ես նորից եմ կրկնում, թե կուզ են փաստը, որ նրանք խնամքով փորձում են թաքցնել բրյուսելյան առաջարկները, որոնք ես տես իմ հեռախոսի մեջ ա, իրավունք չունեմ հրապարակելու այդ մարդուն, ով որ ինձ տվել է, չբացահայտելու համար, բայց կա տենց բան։ Եվ երկրորդը, եթե չենք սադրել, Ադրբեջանին պետք չի առիթ։ Ուրեմն դու սուտ ես, չէ՞ խոսում, ուրեմն Նիկոլ, դու էլի սուտ ես խոսում։ Այսինքն Արցախահայությունը մի բան պետք է ես խնդրեմ, չհանձնվել։ Հայաստանում, Հայաստանից դուրս կան 100 հազարավոր հայեր, որ իրանց կողքին են։ Նիկոլ Փաշինյանը չի ներկայացնում հայ ժողովրդի կարծիքը։ Ավելի վատ բան ասեմ ձեզ, Հայաստանի Հանրապետությունը որպես կվազի պետություն այս պահին չի ներկայացնում հայ ժողովրդին։ Հայ ժողովրդը այս պետության տերը չի, որտեղ այս պետություն կոչվածը չի հետապնդում այդ ժողովրդի շահերը։ Եվ սա նոնսենս, այլա նոնսենս։ Մենք ունենք պետություն, որը հիմնադրել ենք մենք որպես ժողովուրդ, բայց որը մեզ չի ներկայացնում։ Սա շատ վատ բան է, սա աննախադեպ բան է պատմության մեջ, դա լինում է մի դեպքում, եթե իշխող ռեժիմները օկուպացիոն են, դրված են, այսպես ասած, իսկ Նիկոլ Փաշինյանի ռեժիմը օկուպացիոն է, Հայաստանի սողացող օկուպացիան սկսել է 2018 թվականի ապրիլ-մայիսից, տարբեր ֆազաներ էր, այդ ֆազան հեղափոխական ֆազան էր, հետո մտավ ինստիտուտները քանդելու ֆազան, մինչև 20 թվականի պատերազմը, հետո մտավ արյունալի ֆազան, ու այդ արյունալի ֆազան պարբերաբար կրկնվում է։ Հանգուցալուծման ինչ ճանապարհ ստեղծված է բարդ իրավիճակ։ Նիկոլի հերացում շանս հայ ժողովրդին Հայաստանում եւ Արցախում ունենալ ապագա։ Ոնց Նիկոլին հերացնենք, ես դժվարանում եմ։ Իմ հույսս էլի ես համակարգային համակարգային գործողությունների հնարավորություն, որոնք կկավարտվեն, այս պահին չեմ տեսնում։ Աշխարհաքաղաքական քամին, եթե բարենպաստ լինի, այդ դեպքում կարելի է առագաստ ունենալ, բացել այդ առագաստը, այդ քամուց օգտվել։ Այսինքն մենք ունենք աշխարհաքաղաքական լավ եղանակի կարիք, որը մեզանից կախված չի, մենք ունենք սև կարապների կարիք, որը հուսով եմ կարան լինեն, և մենք մեզանից կախված մի բան պետք անենք, չհանձնվելն է։ Չհանձնվելը, որովհետև հանձնվելը մեռնելա, չհանձնվելը ապրելու շանսա։
Ce mă sun ampaiman ce mernele? Veți aprelu șansa. Ancam esor. Ancam ai scanit hetu. Iev, ce gorias Nicol Pașinian, i-a vrea să vervați, am tepet, vă staiam și i-a navelit la vghite, martenii i-a luit, mi-a navelit la vem hișum, ca n-am cam ești tichine, cam in ca anzam, de parbele bar, hișeți numem baner, vă rănțin ca acasuma. Băi, Nicol Pașinian, durs galuțe, tu hai asta, nu i-a pe ce-am caravat, ce-am recavarit paștoniți, am în amet țara e țună care o vei matuțe, hai și o vârti. A cam aici, uite, na, se pacă în cancov ci gânalu, bolorul șat la vas ca nume. Vercin harță, sparvață jamana, ca ai nu amena în niftam, vera dar na loveli că șchin hos acțiană, tu ca sumec pașiniani herațum, mi-ac ceana par, mi-e scohmiț unenc, e nira vicea că inci unenc. Pacara hetevan ca în cap, es apolini cu echipă în zumneri, es poloș corțeri, utatar care aparac nerii micefte. Este numai pacara hetevan ca în cap, uriș contextul, vă știți, vă știți, mezvahas numen, men pavoș ce înglesum. Imorinakov, ghitem, te inchkan, sarkovien, et heta pandumnere. Vă știți, mechi ce mi-am zumart, arastem, în deranț anonelum, șorgeana ruma, in sunt o kosov, merg ca ca timid, ce n-a sutit se to. Vor meri o roche, ele în marti, cu ele în cocta gorțele, nișcan, nu sună, se pacan, ne patac nerov, da, el viața a încățat o roche. Păi, în ce nasum? Le era greu nere, vor vrea ce asul lui Sinharța în talise. Bolor le era greu nere. Nachinerii corupției ței în harță, nu te nercanerii. Te demă de nume în Tigran Avignani, Alen Simoniani, mânațați bolorii oligarha. Oligarhai în ace. O vedea testul. Armenia șuțean în axantarii linelor ca acanța meci. Harust te ciorsuchestarii ai timp de vărcăț martic. Par să arțăm tale. Ca să sunt Taron Markarian, orinac. Ies în vrea orinac, e în berum. Taron Markarian, ir orinacov, datarea nu-mi cam în ca un data cam văci. Ies uriș orinac, ce apăt sunem tainom. Dar și în acțian, în cat m-am pierecva, chech tot vrea iertă. Es amenor, în cel graficov, în peta ca în barnagan zumneriet. Bană, marcanț, ușa drăcună șerelu, Եվ ներքին մրցակիցներին հետևողական վարկաբեկելու և չեզոքացնելու քաղաքականությունը։ Սա ակնհայտ է, այսինքն Նիկոլը տենց կուլտուրական չէր այս վերջի ասուլիսի ժամանակ։ Մենք գիտենք, չի իրական Նիկոլը որն է, բայց ինքը լավ խաղաց տենց կուլտուրական Նիկոլի։ Որովհետև մի կոմից գիտի մեր շուրջ բոլորը նենց, որ այլ ներսում ինքը չի ուզում լարվածություն մեցնի։ Մյուս կոմից էլ իրան վստահազգում ընդդիմության հարցերը հատ-հատ լուծելու, վրայերթերով, քրեական գործերով եւ այլն եւ այլն։ Ընդդիմության հարցը չի, թող գնանք բոլորով նստենք։ Ժորժ ջան, եթե կերել ենք, եղեկել ենք, եսիմ ինչ բոլոնիա ենք բերել, եսիմ ինչ ենք արել, գնանք նստենք։ Ամենաանախարդ դատարանով գնանք նստենք։ Օքեյ, ձեր փրկությունը իմ հայ ժողովուրդ, քո փրկությունը դրա մեջ, հա՞։ Դրան ենթադրենք Տարոնի կամ մնացած բոլորի այդ սակ դեպքերը հաստատվեն, ենթադրենք։ Թեպետ ես գիտեմ այնտեղ ոնց են վարվում այդ սակ սարքելու վրա։ Դատախազու Վարդապետյանը իրո՞ք։ Վարդապետյան, այո։ Դիցուկ տենց ինքը տենց դեմքն է։ Բանը, Պանտերան, Բագիրանը, Չորնը, Պանտերանը, սաղին բռնցրեց, նստացրեց եսին։ Դա նա իր ներքին մոտիվացիան երախի։ Հայ ժողովուրդս դրանից փրկվելու է, թուրքը ջերմուկից հեռանալու է, ասել է վսյո Աշոտյանը նստավ կամ Տարոնի գույքը բռնագանձեցիք, դրա համար մենք Սև Լճի տարածքը վերադարձնում ենք Հայաստանի Հանրապետությանը։ Եթե իմանան, որ իմ նստելով գոնե անհետ կորածների դիերը կթողեն հետ գալ, ես ինքս գնամ հիմա իմ վրա ցանկացած չեպը վերցնեմ։ Ինչ ա պետք։ Ես գնամ ասեմ, ես եմ արել գոնե այդ աճյունները տղերքի հետ բերեք տվեք իր ծնողներին։ Մենք տարբեր իրականություն ենք, մեզ հրանցվում է իրականություն, որը բացարձակ կապ չունի մեր շնչելու, ապրելու, մտածելու ունակությունների հետ։ Ստեղծվել է այդ սինթետիկ 7D, 3D, 5D իրականությունը, որով մենք սենց շարժվում ենք, բայց դա մենք չենք։
Eti meșet văci mi capciuni. Eu ies parbera bar, mi kichel kfurov, mi kichel dajal, mi kichel tsaner, portsmen tsakele joga, vor tine sens vertsaner, u tsavatsnel, vor zartnen, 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 uriș, tarbera kchka. Spam gnam nastem, inzasek dera dimats, joga vertis, inchalinelu, azgain harcov. Տարածք մի 40 կիլոմետր կվերադարձնեն, ես գնամ նստեմ։ Մի դի կվերադարձնեն, ես գնամ նստեմ։ Ավինյանները, Սիմոնյանները դասեր քաղեն, չգիտեմ։ Ավինյանները, Սիմոնյանները իրենց հայ պատասխանը տալու են այս ամենի չի համար, որովհետև Նիկոլը հրեշ է, բայց Նիկոլը մենակով չէր կարա սա անել։ Նիկոլը մենակով սա չէր կարող անել։ Ինքը այդ լափամանի մոտ գիտի ու մա թողել։ Եվ այսօրվա իշխանությունը վատ բան եմ ասում բոլոր նախորդ իշխանությունների համար, ամենամոնոլիթն է, ոչ թե այն պատճառով, որ համախոններ են, այլ որովհետև իրար նկատմամբ այնքան կոմպրոմատ ունեն ու այնքան վախ, որ վախենում են հանկարծ այդ պորնիկանոցից դուրս գալ, այդ քաղաքական թիմ կոչվածից։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Այսքանը, հարգելի հեռուստադիտողներ, գալայի եթերում կարևորի մասին էր։ Տաղավարում այսօր մեր հյուրն էր հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանը։ Շնորհակալ եմ նաև ձեզ ուշադրության համար։ Կհանդիպեմ։